2 օրը իմ ընտանիքի հանդեպ ոտնձգություններ են լինում։ Կարծես թե սկզբից շատ կենցաղային վիճակ էր։ Ես ապրում եմ Խանաքարի մասնավոր հատվածում եւ իմ տան անմիջապես կպած գտնում եմ Խանաքարի 5 կինոթատրոնը, ներկայումս զայնագրման ստուդիա է դա կոչվում։ Այդտեղ կա փոքրիկ մանկական հրապարակ, երեխաները միշտ գնում խաղում են, բոլոր երեխաները հարևանների։ Եվ այդ տիրոջ որդին, այսպես կոչված, պահանջում է, որ իմ երեխաները իրավունք չունեն այդտեղ այլևս խաղալու։ Տարիքով, 40 տարեկան։ Ես տանը չեմ ինձ պատում եմ, թե ինչու ոնց, բա ոչ, իր երեխեքը չպետք է խաղան։ Այդ փաստաբանը մեր գասաղից կյանքը կերավ, ես իմ ինչ այդ, բայց այդ անձի հետ ես որևէ հարաբերություն չունեմ, ես որևէ հարաբերություն այդ մարդու հետ չունեմ։ Չկա, ես ինչ կյանք ուտել չեմ, ճանաչում նորմալը, դեմքը գիտեմ։ Երկրորդ օրը իմ եւ այդ հիմնարկը բաժանող ճաղավանդակ կա, որոշում են ամբողջությամբ պատմեշով փակեն։ Դե իրենց ճաղավանդակն է փակում են, կինը զանգարում, ասում, դե ինչ ուզում են թողանեն, հիմա իրենց թե ուշադրություն մի դարձրայ, հասկանում որ սադրանք է սա։ Եվ այդ ընթացքում, որ տեսնելով, որ սա էլ սրա վրա էլ ոչ ոք ռեակցիա չկա, երեխայից, որ առաջի արկի պատուհանից նայում է ինչ են անում, հայում են, ամենավերջի ստոր սեռական բնույթի հայանքներով, 7 տարեկան տղայից, ասում եմ տղայից ծավը տանեմ, պատասխանում է, հասուն մարդի, 40 ամենաերիտասարդն է, միջները 70 տարեկան մարդ է կա, ուզում է խփել, մոտենում և ուզում է խփել պատուհանից, հայում երեխային, կինս դե վազում է դուրս, պատշգամբից է դուրս գալի, շուրջ 5-6 րոպե, երկար ժամանակ, ամենավերջի ստոր հայոյանքները կնոջս ասցեին, երեխեքս բոլոր տանը, դե փակվում են, որ պաշտպանվեն, ասենք ստիպված փակում, զմրսում են, ես տան կողքն են, անմիջապես տան կպած, ու հարցակում ամենավատ բառեր, ձեր տունն են քանդելու, ես ենք անելու, և նորից նշում են իմ փաստաբան լինելը։ Կինը զանգում է ինձ, ես բնականաբար շտապ ինչքան հնարավոր է հասնում եմ տուն, երևի հասկանում եմ, որ սա դրանք է, հասկանում եմ, որ պատճառ չկա, նման ստորությանը, գիտեք, ոչ կներեք, ոչ գողական, ոչ նորմալ ինչ-որ հասկացողություններով տան վրա երեխեքի վրա հարձակումը չունի արդարացում, նույնիսկ եթե իմ հետ կոնֆլիկտ ունեն այն այդ մարդիկ, բայց նույնիսկ եմ ասում, չեմ ճանաչում, մեկին դեմքով գիտեմ։ Զանգել եմ ոստիկանություն, զանգել եմ և պարտ պատիվ մեր ոստիկաններին, հետս համարյա հավասար հասնում են մեր տուն, միջադեպը շարունակվում է իմ հետ իհարկե, հարցակում են արդեն իմ վրա, և եթե չներ ոստիկանների միջամտությունը, միգուցե այսօր ես ճաղերի հետևում լինեի, որտեղ ինչով կավարտվեր, չգիտեմ, յուրականչուրդ կհասկանաք, երբ ձեր կնոջը 7-9-10 տարեկան երեխաներին հարցակում են թափթփուկ ոչնչություններ։ Այն էլ պարզապես դեպ Խանաքարը փոքր տեղ է, շատ արագ ճշտվում է, մեկը հայտնի բարիկ նարկոզիկ վաճառող, ու իրանում ոչնչություններ, չգիտեմ ով։ Հիմա ասեմ, թե ինչու սա կենցաղային չի, տեսեք, պատճառ չկա էս ամեն ինչ, էս ստոր արարքի պատճառ չի եղել։ Դուք բոլորդ կհիշեք, որ մի քանի տարի առաջ մեր գործող քաղաքապետ Հայկ Մարությանը ինչ-որ մի հատ PR ակցիա էր կազմակերպել Սնունդերի բաժանում։ Դա եղել է հենց այդ հիմնարկում։ Նրանք շատ սերտ կապեր ունեն ներկայիս իշխանավորների հետ, օրինակ Հովհաննես Ազոյանը, մեր դերասանը, պարբերաբար գշերը այդտեղ ինչ-որ անհասկանալի միջոցառումներ է կազմակերպում։ Ինչով են զբաղվում, չգիտեմ, բայց այն որ բոլորին խանգարում են, իրենց ծառայողական մեքենաներով ուրախ ուրախ դիմակյանքի տերերն են գալիս լցում են այդտեղ, ես առավել քան համոզված եմ, որ այն ինչ որ տեղի է ունեցել, ունի կազմակերպիչներ, այդ ստահակները չեն դառնում, ունեն կան կազմակերպիչներ, և հաշվի առնելով այդ կապերը ներկայիս իշխանությունը, շատ սերտ կապերը, համոզված եմ, որ այդտեղից էլ գալիս է, որտեղ ինչու պետք է նախ այդ հարցակումը լիներ, ինչու պետք է ընտանիքի զրաներ և անընդհատ նշեին իմ փաստաբան լինելը, իրենց կյանք ուտելը և մնացածը։ Չեմ կարող ասել, թե իրենց կոնկրետ ծուցում են տվել այս ձևով անել, բայց ձեն, որ իրենց ոգևորել են և ասել են, որ կարող են դա անել ու երևի թե մարսել, դա եղել է։ Ոստիկանությունը գտնվել է իր բարձունքի վրա, հիմա խոսքը դատախազությանը և քնչական մարմիններին, ես սպասում եմ քրեական գործի շուտապույտ հարուցում, նյութերը նախապատրաստում են, հաղորդում ներկայացրել ենք, բացատրություններ տվել ենք, և պահանջելու եմ, որ այդ անձին անպայման ենթարկվեն քրեական պատասխանության, ինչպես նաև բացահայտվի այդ շղթան։ Առավել քան համոզված եմ, որ դա կապված է իմ մասնագիտական գործունեության հետ այս փուլում, որ նոր իշխանության օրոք տարածում գտած քաղաքական հետապնդումների ժամանակ ևս պաշտպանում եմ այդ քաղաքական հետապնդումների ենթարկող անձանց,
Այև նաև իմ հանրային դիրքորոշման հետ կապված այս կառավարության իշխանության գործունեության հետ։ Ստիպված եմ դիմել պանորդական ծառայության, որպեսզի տունս իրականացվի շուրջօրյա պահպանություն, ինձ կհասկանա, որ դեպի վերջոտնից պետք է դուրս գամ, չեմ կարող անընդհատ լարված նստել, լարված տանը նստել, ընտանիքի հայրեմ, ասում եմ, ոչ բաղող չունեմ, ամոթել կներես տարիքում։ Դիմել եմ այդ պահպանության, ասես շուրջօրյա պահպանությունն էի տանը իրականացվում, շտահաճ վիճակ է, բայց ասեմ, եթե մեկնում մեկը փորձել է ինձ սրանով վախեցնել, նա չարաչար սկալվել է, նա ինձ չի ճանաչում։ Կրկնակի էներգիայով պայքարելու եմ այս խայտառակության դեմ, ինչ որ սարկեցին մեր երկիրը։ Ինչ-որ կոնկրետ գործի հետ կապում եք, թե առհասարակ ձեր գործունեության հետ եք կապում։ Կոնկրետ գործի հետ չեմ կարող կապել։ Ծրագիր է տարբեր ուղղություններով փորձեմ վախեցնել, թե մենք իրենք ինձ չեն ներում, որ ես եղել եմ Փաշինյանի փաստաբանը, եւ հիմա ունեմ ամբողջությամբ հակառակ դիրքորոշում, ու իդվարած քաղաքականության հետ։ Դե պետք է ինչ դիրքորոշում ունի իր գործով մնում է։ Համացանցում կտեսնեք վարչապետի աշխատակազմի ինչ որ աշխատակից գրում է, բա ոնց կլինի, բա ինքը իր էջում տարածում է գեներալ Հարությունյանի հարցազրույցը, որտեղ նա մեղադրում է Փաշինյանին մարտի 1-ը կազմակերպելու մեջ։ Ես այսպես ասեմ, գեներալ Հարությունյանը իմ ընկերն է։ Երբեք ընդհանուր հայտարարի չենք եկել մարտի 1-ի գնահատականի մեջ որպես ընկերներ։ Միշտ եղել ենք տարբեր, բայց դա բացարձակ չի խանգարել մեր մարդկային հարաբերություններին։ Ինչ դիրքորոշում ունեցել եմ այն ժամանակ, նույն դիրքորոշում ունեմ հիմա, դա կապ չունի, բայց տեսեք ինչն է, այսինքն ես գիտեմ, որ նույն Հրաչ Հակոբյանը, հա, անենցակը, շատ լավ եմ հիշում Հրաչին 2008-2009 թվականներին, դա ինչ-որ է, բայց հիմա ինձ ասում է, այդ ոչի կազմում, շտաբում կա մարդ, որը ժամանակին պաշտպանել է Փաշինյանին, այսինքն, ի՞նչ անենք, ես ասում եմ, իմ գործը արել եմ լավ, դադարեցրել եմ մեր համագործակցությունը, հո կրակը չնգա, ինչպես իմ ընկերներից մեկը պաստաբան ասեց, հիմա եթե Հիտլերը Եֆրեյտոր ժամանակ մեկին ծեծեր, մեկը պաշտպանել էր, պաստաբան ունենար, ինչ որ դարավ նացիս, պետք է նացիս դարար հրեաներին վարեր, այդ պաստաբանը, չէ, իհարկե ոչ, մենք ազատ մասնակիտության մարդիկ ենք և ազատ ենք մեր, պարտավոր ենք լինել ազատ։